Ողջույն եմ բարեկալուս 24 News-ի տաղավար, եթերում հարցազրույցն է եւ մեր հյուրն է քաղաքական գործիչ Արմեն Մարտիրոսյանը։ Պարոն Մարտիրոսյան, բարև ձեզ, շնորհակալ եմ զրույցի հնարավորության համար։ Բարև Կարտուշ ջան, շնորհակալ ճանապարհի համար։ Պարոն Մարտիրոսյան, բնականաբար հարցերի բավականին լայն շրջանակ է կուտակվել, որ արժե ձեզ այդ քննարկել, որ արժի ձեզ այդ քննարկել, բայց ես մեր զրույցը ուզում եմ սկսել վարչապետ Նիկոլ Փաշինյանի հարցազրույցից, որտեղ Փաշինյանը բավականին ուշագրավ մտքեր արտաբերեց, միչև բուն խնդրո առարկային ասել է, բայց ուզում եմ կիսվեք ձեր տպավորությամբ, թե ինչ կարծիք ունեք այդ հարցազրույցի վերաբերյալ։ Ճիշտ ասած, ես Նիկոլ Փաշինյանի հարցազրույցներին վաղուց չեմ հետևում, որովհետև կարծեք թե ամեն մի հարցազրույցից հետո ինչ-որ երկումներ են լինում կամ պարզաբանումներ են լինում ճիշտ չհասկանալու հետ կապված, նույնիսկ եթե դա իր ուղի խոսքն է, անմիջապես հերարցակում դրա համար ավելի շատ այդ ինֆորմացիան մոտապես ինչ է խոսել, կամ ոչ թե մոտապես գլխավոր առանցքային կետերը ստանում եմ Facebook-ից, մեկնաբանությունների մեջ ակնհայտ արդեն խոսում է դրա մասին։ Ուստի երբ երեկվանը ևս բացառություն չէ և ոնց հասկացա հենց մեկնաբանություններից, նոր բան չի ասել, ասել է ինչ-որ նախկինում է ասել, տարբեր ձևաչափերով, տարբեր վայրերում, դրա համար այդ հարցազրույցին որոշակյորեն տեղյակ եմ, իհարկե այնտեղ էլի մտքեր կան, որ բացարձակ ընդունելի չի ինձ համար, դրանցից կարծում եմ ամենակարևորը և առանցքայինը դա Արցախի կարգավիճակի հետ կապված հարցն է, որ որևէ մեկը չի պատրաստվում ճանաչել։ Ինչ էր ասում վարչապետը, ասում էր ոչ Բրյուսելը, ոչ Մոսկվան և ոչ էլ Վաշինգտոնը պատրաստ չեն ճանաչել Արցախի անկախությունը և նրանցից որևէ մեկը պատրաստ չէ ճանաչել Արցախի միացումը Հայաստանում։ Նա նաև ավելացրել էր, որ դիվանագիտական ճանապարհով սրա մասին մեզ անդադար տեղեկ են պահել և մենք պարտավոր ենք այս փաստի հետ առերեսվել։ Բարեբախտաբար կամ դժբախտաբար ես քաղաքականության մեջ եմ շատ ավելին, քան Նիկոլ Փաշինյանի վարչապետության տարիներն են, կամ ասենք Արցախյան երրորդ պատերազմի 44-օրյա պատերազմի ժամանակահատվածը, որտեղ ինքը իր կարծիքը դրանից հետո փոխեց, մինչև այդ բոլորովին այլ կարծիք ուներ, ընթացքի վերաբերյալ այս խնդրի Արցախի անկախության ճանաչման հետ կապված, դրա համար ես ամբողջովին դեմ եմ իր արտահայտած մտքին, չենք մոռանում, որ ժամանակին եղել է Քիվեսյան այդ գործընթացը, որը նախատեսում էր Արցախի և Ադրբեջանի ավասար կարգավիճակներով մեկ պետության մեջ միավորում, դրանից հետո արդեն եկան Մադրիդյան սկզբունքները, հայտնի Մադրիդյան սկզբունքները հետագայում դարձավ նաև Կազանյան փաստաթուղթ, որը ըստ էության պետք է ստորագրվեր Կազանում 2016 թվականին, բայց Ադրբեջանը վերջի պահին հրաժարվեց, և Մադրիդյան սկզբունքներում և Կազանյան փաստաթղթում, որը արդեն, այսպես ասեմ, փաստաթուղթ է, թղթի վրա արդեն շարադրված, ըստ էության այդ հայտնի երեք սկզբունքների շրջանակում էր ազգերի փոխանակության տարբերակը, երբ որ առաջարկվում էր, եթե չեմ սխալվում, Մեղրին Արցախի հետ փոխանակել։ Չէ, այդպես բան դա Գոգլի պլանում էր, բայց ոչ Քիվեստում, Քիվեստում այդպիսի բան չի եղել, այնտեղ ճանապարհի մասին է խոսքնում, որ Մեղրիով իրենք ճանապարհ ունենան։ Լա, պարոն Մարտիրոսյան, հասկանանք, թե ինչու եք մերժում վարչապետի այս պնդումը, եթե այսօրվա դրությամբ… Դե, դա է հիմնավորում էլի, Մադրիդյան սկզբունքներով ըստ էության երեք սկզբունքներն էր, դա ազգերի ինքնորոշման սկզբունքներ, երկրորդը տարածքային ամբողջականության սկզբունքներ և երրորդը ուժի կիրառման բացառման սկզբունքներ, ազգեր ինքնորոշումը դա Արցախի ինքնորոշման ճանաչումն էր, տարածքային ամբողջականությունը Ադրբեջանի մեր կողմից ազատագրված տարածքների վերադարձն էր, և ուժի չկիրառումը, որ դա բանակցություններով պետք է այդ ամենը տեղ ունենար, և ես Կազանում հենց այդ փաստաթուղթն էր, որտեղ Արցախ ըստ էության որոշակի ժամանակ հետո արդեն
հանակրեյով պետք է իր կարգավիճակը որոշել եւ այդ ազատագրված տարածքները պետք է վերադարձվեն Ադրբեջանի։ Դա խոսել դրա մասին, որը միջազգային յակոմիստի խմբի այդ շրջանակներում այդպես չէ։ Չենք մոռանում նաեւ, որ ես չեմ մոռացել, կարող է Նիկոլ Փաշինյանը մոռացել է, բայց Ալևը ինքն էր ժամանակին դժգոհում, որ Արևմուտքը իրեն ստիպում է ճանաչել Արցախի անկախությունը։ Դրա համար խոսել այդ մասին ես իհարկե չեմ ընդունում։ Գուցե հիմա ինչ-որ մի բան փոխվել է եւ արդեն, այսպես ասեմ, պատերազմն պարտությունից հետո եւ իր հետագա քայլերից հետո արևմտյան կողմի ինչ-որ նմանատիպ դիրքորոշում է որդեգրել, ռուսական կողմի մասին էլ չեմ ասում, Պուտինը արդեն միանշանակ ասել է եւ ոչ մեկ անգամ, որ Արցախը Ադրբեջանի անբաժանելի մասն է, իհարկե Ղրիմը Ռուսաստանի անբաժանելի մասն է, բայց Արցախն էլ Ադրբեջանի անբաժանելի մասն է, չգիտես ինչ լոգիկայով, թե կայսերական լոգիկան այստեղ աշխատում։ Դա համար Նիկոլ Փաշինյանի հետ ասածը չեմ ընդունում եւ վերջապես Զենքի հետ կապված, որ անընդհատ ասում է. Եթե չես կարողանում, ուրեմն դա քո խնդիրն է եւ քո անկարողություն է սերտական անգամ ցույց տալիս։ Ինչ է նշանակում չեմ կարողանում։ Այս աշխարհում դες բան չկա, որ փոխտաս վճարես ինչ-որ մի բանի համար ու չկարողանաս ստանալ։ Բայց պարտք այս աշխարհում դժվարը փող գտնելը եւ վճարելն է, թե չէ ցանկացած ապրանք ցանկացած տեղից կարելի է գտնել։ Ընդամենը գումար տվող լինի։ Ուրեմն այնքան անկարող ես, որ չես կարողանում վերես։ Խնդիրը դա է։ Հարցադրության ընթացքում պարզ դարձավ, որ խոսքը Ռուսաստանի մասին չի, մենք բոլորս մտածել ենք, թե խոսքը Ռուսաստանի մասին է, քանի որ ինքը չէր շեշտել երկրի անունը, բայց նշել էր, որ դաշնակցին վճարել ենք, բայց Զենքը չենք կարողանում բերել, բայց պարզվեց Ռուսաստանը չի։ Էլ ինչ դաշնակից մենք ունենք, պարոն Մարտիրոսյան։ Ունենք։ Ղազախստանը, Պակիստանը, Ղազախստանը, Բելարուսը, մեր դաշնակիցներն են ախր։ Բելարուսը հատկի շրջանում է դաշնակից, բայց մենք Ռուսաստանի հետ ուղիղ դաշնակցային հարաբերություններ ունենք 95 թվականից սկսյալ, դրա համար ես այդ դաշնակցի մասին տեղեր չեմ։ Միացյալ Նահանգները պաշտոնապես դաշնակից չի, կարող է աջակցում է եւ աջակցում է շատ հարցերում Հայաստանին։ Իրանը դաշնակից չէ, բայց շատ հարցերում ըստեղության աջակցում է Հայաստանին։ Արևմտյան եվրոպական նկատի ունեմ, որևէ պետության հետ դաշնակցային հարաբերություն չունենք, ոչ կոլեկտիվ և ոչ անհատական։ Բնականաբար այդ հարցը կարող է վերաբերել բացառապես Ռուսաստանը։ Մնացին միջինասիական երկրները այնտեղի դաշնակիցները։ Ոչ, միջինասիական երկրները զենք չեն արտադրում, զենք չեն վաճառում, իհարկե այդպես չէ։ Բայց փոխարենը զենք ենք ստանալու Հնդկաստանից, պարոն Մարտիրոսյան, եւ սա մեծ ոգևորություն է։ Ընդհանրապես ես դեռևս իմ պատգամավորության ժամանակահատվածում միշտ կրկնել եմ դրա մասին, որ Հայաստանը պետք է առընտրանքային դիվերսիֆիկացված մոտեցում ունենա զենքի ձեռքբերման հետ կապված, եւ ոչ միայն զենքի ձեռքբերման, այլեւ անվտանգության հետ կապված։ Դա համար Հնդկաստանից բերման շատ լավ է, բայց ոչ միայն Հնդկաստանից, այլ ընդհանրապես մենք պետք է զենքի դիվերսիֆիկացիա ունենանք, աղբյուրների դիվերսիֆիկացիա ունենանք, պետք է կարողանանք, ինչու չէ նաև, եթե հնարավորություն կա Միացյալ Նահանգներից գերժամանակակից զենք բերել, բայց դրա համար ակնհայտորեն աշխարհաքաղաքական, այսպես ասեմ, տեղաշարժեր են պետք Հայաստանի ներսում, այսինքն նկատի ունեմ կողմնորոշման հետ կապված խնդիրներ պետք է լուծվեն։ Որևէ դեպքում Միացյալ Նահանգները չի կարող իր գերժամանակակից զենքը տալ մի երկրի, որը հավանականություն, որտեղ հավանականություն կլինի, որ այդ զենքը կարող է հատվել իր հակառակորդ երրորդ երկրի ձեռքին, կամ տեխնոլոգիաները հայտնի դառնան երրորդ երկրի, դրա համար այդտեղ տեխնիկական իսկապես խնդիրներ կան, որը աշխարհակաղակական կողմնորոշման հետ կապված է։ Նաև այդ ամենը օգտագործել իմանալը պետք, որը մեր մոտ քանի որ այ միտքը ճկուն է եւ շատ արագ ցանկացած տեխնիկա յուրացնում է, ես չեմ կարծում, որ առանձնապես երկարաժամկետ բարդ վարժանքներ են պետք այդ զենքը տիրապետելու համար, ես կարծում եմ շատ կարճ ժամանակահատվածում կարող է դիրապետել,
Եվ գլխավորը մենք գիտեք ինչ, մենք անընդհատ նայում ենք զենքի տեսանկյունից, որ պետք է անպայման զենք լինի, կռվենք։ Բարեբախտաբար աշխարհում գոյություն ունի դիվանագիտություն կոչված տերմինը, որը բավականին ժորեղ գործիք է և շատ հարցեր է կարողանում լուծել։ Դուք աստիճանաբար մոտեցրեցիք իմ հաջորդ հարցը, պարոն Մարտիրոսյան, վարչապետ Նիկոլ Փաշինյանը խոսեց նաև խաղաղության դարաշրջանի մասին, ես հիշեցնեմ, որ նրան անդադ քննադատում էին այն բանի մեջ, որ փաստորեն խաղաղության հնարավոր չեղավ հասնել, և այդ քաղաքական կուրսը իշխանության կողմից հրճակված մեզ հաշվով տապալվեց։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հարցազրույցի մասին անդառնալով էս Կշտամբանքին, ևս մեկ անգամ մատնանշեց, որ իրենց կառավարության ծրագրի առանցքային կետերից մեկը խաղաղությունն է, խաղաղության հասնելը, բայց եւ ուզում եմ կենցաղային լեզվով թարգմանեմ նրա ասածը, բայց ասում է, մեզնից ինչ եք ուզում, մենք ինչ անենք, մենք ուզում ենք խաղաղություն, բայց ախր դա մեզնից կախված չի, Ադրբեջանը կրակում է, ինչ անենք։ Հիմա ձեր ասածը զորեղ գործիքը դիվանագիտությունը ստեղել որտեղ պետք է աշխատի, եթե մենք ուզում ենք խաղաղություն, բայց Ադրբեջանը չի ուզում և կրակում է։ Նախ ուզելը շատ քիչ է, դրա համար չգիտեմ, բարեբախտաբար գիտելիք հասկացողություն ևս գոյություն ունի, որը ինքը չգիտեմ ինչի մերժում է, իր չափանիշը փողն է, եթե շատ գումար ես աշխատում, ուրեմն խելացի ես, չէ, վերջի կառավարությանից տես մեկում այդպիսի արտահայտություն արեցինք շաբթի օրը, եթե քիչ ես աշխատում, ուրեմն գիտելիքդ քիչ է, այսինքն մանկավարժները օրինակի համար շատ քիչ գիտելիքներով մարդիկ են, լավ կրթություն չստացած մարդիկ են, անկախնալից, որ կարող են ուսուցչին պարտադրել երկրորդ դասարան վերցնել, քանի որ ինքը շատ լավ ուսուցիչ է, տարական դասարաների կրտսեր դպրոց երաշալի դասվար է, և ծնողները ուզում են, որ անպայման այդ ուսուցչի մոտ լինեն, բայց միևնույն է, Նիկոլ Փաշինյանի չափանիշներով այդպես է, ամենայն դեպս գիտելիք հասկացողություն ունի և նաև կյանքի փորձ հասկացողություն ունի, և իր այդ արտահայտությունից այսպես ասեմ, շատ մարդիկ ասեցին, որ դա հնարավոր չէ, որտեղ գիտելիքը փորձապա, այսպես ասեմ, այս դեպքում թույլ է տալիս եզակացնել, որ Ադրբեջանը այդպիսի քայլի չի գնալու, որտեղ այն ինչ ասում է Ադրբեջանը, այն գործողությունները, որ ինչ այդ կատարել է կամ հիմա կատարում է, ուղղակի այն պարզ ենթադրությանն է բերում, որ դա հնարավոր չէ։ Իսկ քաղաքականության մեջ, նկատի ունեմ արտաքին քաղաքականության մեջ, եթե սկսում ես զիջել, ապա քեզից ավելի շատ բան են ուզում, դու պետք է, այսպես ասեմ, ատամներով ամեն մի միլիմետրը պաշտպանես, որ հնարավորինս կարողանաս նաև դիվանագիտորեն պաշտպանես քո շահերը։ Հիմա երբ որ դու ամեն ինչ զիջում ես, պատրաստականություն ես հայտնում զիջելու, բնականաբար ավելի շատ է այդ պահանջը, քանի որ մենք բանակում ծառայել ենք, բանակում ելի կոպիտ մի տերմին արել ես, դի անընդհատ անես, չէ, զիջել ես մի անգամ, անընդհատ զիջում ես, դրա համար չէ, մենակ ավելու մասին չէ, երբ որ դու քո կամքը ցույց չես տալիս, այդպես է լինում, այդ խնդիրը ըստայության նաև աշխարհաքաղաքական շրջանակում այդպես, եթե արտաքին քաղաքական, եթե դու զիջում ես, դու զիջող կողմ ես դառնում, հիմա դառնալով իր ասածին ակնհայտ է, որ այդպես չէր լինելու և դրա մասին զգուշացվել էր, բայց երբ որ ես ասում էի դիվանագիտություն գոյություն ունի, ես նկատում եմ այն, որ դու կարողանաս քո շահերը համադրես ուժային այնպիսի կենտրոնի հետ, համընկեցնես քո շահերը, որպեսզի այդ ուժային կենտրոնը ըստ էության կարողանա քո դաշնակիցը դառնալ, այն որ Ռուսաստանը Հայաստանի դաշնակիցը չէր լինելու, որ ինձ համար պարզ էր տարիներ առաջ, և 2010 թվականից, երբ որ Ռուսաստանը առաջի, այսպես ասեմ, միլիարդանոց խմբականակը վաճառեց Ադրբեջանին, այդ պայծ ակնհայտ է, որ այ ադրբեջանական հաջորդ բախման ժամանակ Ռուսաստանը Հայաստանի շահերը չի պաշտպանել, այդ ժամանակ պատգամավոր էիք, այդ ժամանակ պատգամավոր է, և այդ ժամանակ է արդեն ասում, որ սա դաշնակցի պահված չի, Հայաստանը պետք է դիվերսիֆիկացնի իր ավանդագությունը, այս հարցը ազգային ժողովում քննարկում եք, պարոն Մարտիրոսյան, բնականաբար, և ավելի ցենտրամասին խոսել, և առավել ևս, այսպես ասեմ, միջազգային զրույցների ժամանակ
հիմնավորել եմ եւ շատ հաճախ համաձայն են իմ գործընկերները նաեւ իշխանության ֆրակցիայից հանրապետականից։ Դրա համար ես կարծում եմ մենք այս պահին եւս եկել ենք այդ նորից ջրբաժան արդեն այն ժամանակ բոլորովին այդ իրավիճակ էր ստացվելու միջալոց ասեմ այն ժամանակ Հայաստան ուժերի դիրքերում էր գտնվում ազատագրված տարածքների իր վերահսկողության տակ էին տարածաշրջանում շատ կարևոր դերակատարություն էր ստացնել Հայաստանը ինքը կարող էր անվտանգային լուծումներ այսպես ասեմ առաջարկող լինել ոչ թե խնդրող Բայց ժամանակվա իշխանությունը եւս ինչպես Նիկոլ Փաշինյանը ռուսական դաշտից դուրս չեկան եւ մենք այսպես ասեմ հերթական կոտրված դաշտի առջև կանգնեցինք։ Եվ բացի այդ մի բան էլ եմ ուզում ասեմ։ Ընդհանրապես Նիկոլ Փաշինյանի որևէ գաղափար կամ իր ասած որևէ ծրագրային կետ կամ չի կոչվի դեռևս 18 թվականից։ Սկսած նա դեմ որ կոռուպցիայի դեմ պետք է պայքարեր որի բարքերի դեմ պետք է պայքարեր, քյաբաբար, քյաբաբ, չգիտեմ, կոպեկ առ կոպեկ պետք է վերադարձվեր կանձարան, վերջացած նրան, որ մենք պետք է բոլորովին այլ կառավարման համակարգ ունենայինք։ Արդյունքում մենք տեսնում ենք, որ այն ամենը ինչ որ կար նախորդ իշխանությունների ժամանակ, մի փոքր կարող է թեթև, որովհետև ռեսուրսները այդքան չկան արդեն կոռուպցիան օրինականացված ձևով պարգևաճառների տեսքով է տրամադրվում։ Մի փոքր այլ ձևով ասենք գործարանը չկա սեփականաշնորելու ընդամենը ընկերների այս պետպատվերի շրջանատներում պետական գնումների մեջ են ներգրավում, ասֆալտապատում եւ այլ։ Դա է, այսինքն որևէ բան չի փոխվել, խոշոր հաշվով վերջնասկզբունքային ոչ մի բան չի փոխվել, կամ ծրագրային որևէ դրույթ կյանքի չի կոչվել, այս դեպքում նաեւ խաղաղությանը չէր կոչվելու։ Պարոն Մարտիրոսյան, տեսեք, Նիկոլ Փաշինյանից ինչ մերժեցի, դու կամ մերժեցիք, կամ հերքեցիք եւ ընդհանրապես տպավորությունն այնպեսին է, որ համաձայնության որևէ եզր չի նշмарվում։ Արդյոք սրանից կարելի է եզրակացնել, որ ձեր կարծիքով եւ պնդմամբ կա իշխանապահության անհրաժեշտություն Հայաստանում։ Ինչի համար եմ հարցնում, որովհետեւ հիմա այս հարցի վերաբերյալ երկու տարբեր մոտեցումներ կան։ Մի կողմից առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանն է, որը ասում է, որ Հայաստանը բավականին ծանր իրավիճակում է եւ հիմա ով էլ գա Նիկոլ Փաշինյանի փոխարեն դրական արդյունք արտաքին քաղաքականության մեջ չի նշмарվի եւ միգուցե ավելի վատ փաստաթուղթ հրամցնեն Հայաստանին եւ ընդհակառակը առաջարկում է որ իրենք նախագահներով երկրորդ եւ երրորդ նախագահների հետ միասին ինչպես նաեւ կաթողիկոսը հանդես գան ազգային համերաշխության դիրքերից եւ փորձեն կիսել պատասխանատվությունը եւ մյուս կողմից էլ արդեն արմատական ընդդիմությունը խորհրդանական ընդդիմությունը որը շարունակում է պնդել Նիկոլ Փաշինյանի հերացման գաղափարի շուրջ նույնիսկ հիմա Միքայել Նահանջ են արել եւ ասում են Նիկոլ Փաշինյանը թող գնա եւ ԿՊ-ն առաջարկի ուրիշ վարչապետի տեխնացով, որը ընդունելի կլինի ինչպես ընդդիմության, այնպես էլ ժողովրդի համար։ Ռոբերտ Քոչանը այս մոդելը, այս մեթոդը կոչվում է մասնակի իշխանապահություն։ Դուք ինչ կասեք։ Ես առաջ իշխանությունը չի, որին ես քննադատում եմ եւ կարծիքս հայտնում եմ, դեռևս իմ պատգամավորության ժամանակահատվածից մի քանի անգամ օգտագործել եմ մի արտահայտություն, ավելի լավ է ես սխալին եմ, քան վարչապետը կամ նախագահը կամ ներկա իշխանությունը։ Դեռ այն ժամանակվանից ես սա կրկնել եմ, ցավոք սրտի ես ճիշտ դուրս եկա եւ ոչ թե իրենք։ Երկրի համար հարցերով, անձնական հարցերով իրենք ճիշտ դուրս եկան, միջալոց ասեմ։ Ասում են մի խոսքով ինչ որ ասում են դա հետագայի բայց ազնվությունը մնաց ձեզ պարոն Մարտիրոսյան դա ասենք առաջ բայց ազնվությունը փոխարեն մնաց ձեզ պարկեշտությունը դա ամենայն դեպս ազնական բան ու ինքը դուրս եկա բայց երկրի հետ կապված խնդիրներում ես ճիշտ դուրս եկա հիմա նույնը վերաբերում է Նիկոլ Փաշինյանին Նիկոլ Փաշինյանը ակնհայտորեն պետք է հրաժեշտ տալ իշխանությանը անմիջապես 44 օրյա պատերազմից հետո ակնհայտ էր ինչ վերաբերում է փոփոխություններին պատմությունը ոչ մեկ անգամ է տեսել նմանատիպ իրավիճակներ երբ
տարբեր պետությունների ղեկավարներ հենց պատերազմական շրջանում փոխվել են։ Կարծում եմ քո ամենասիրած քաղաքական գործիչներից մեկի օրինակը այդտեղ հրաշալի է, Չերչիլին։ Ես կարծում եմ դու իրեն ինչքան հիշում եմ, բավականին համակրում էի։ Այո։ Չէ՞ որ ինքը եկավ փոխարինեց պարտվող վարչապետին, որը գնացել էր և ստորագրեց Չեխիայի հանձման այդ ակտը, իբր թե խաղաղություն բերեց, և Չերչիլը չէ՞ որ ասաց, որ բան է անում, անպատվություն է վերցնում, ինքը և կստանա և անպատվություն, և պատերազմ։ Փոխեցին, և Չերչիլը ավելի նվազ զոհերով, քան մի փոքր հայ ազգ, որը տվեց 350,000 զոհ, ինքը, եթե չեմ սխալվում, 325,000, թե մոտապես այդպես մի թիվ էր տվել բրիտանական կյանքեր, ինքը դարձավ մի առաջնորդ, որը աշխարհի, այսպես ասեմ, տորթը կտրողներից մեկը եղավ։ Իսկ հայ ազգը, որը այդքան զոհ էր տվել փոքրաթիվ կազմով, գոնե Արցախ չստացավ որպես այդպիսի անձնազոհության։ Դրա համար հիմա վերադառնալով այդ թեզին, Լևոն Տեր-Պետրոսյանի, որ փոխել պետք չէ, ես կարծում եմ, չէ, հանգիստ կարելի է փոխել, առավել ևս Հայաստան, ես միանշանը կարծում եմ, գոնե ես ճանաչում եմ այդպիսի անձանց, ովքեր կարողականություն ունեն և դիտելիք ունեն և փորձ ունեն, որոնք կարող են ոչ թե միայնակ, այլ թիմով պատասխանատվություն ստանձնել։ Մարդիկ վարչապետի փնտրտուքների մեջ են, վարչապետի թեկնածուի, գոնե հիմա մարդկանց անուններ տվեք։ Չէ, անտարող խնդիր չի, պրոցես ինքը կբերի, ընդհանրապես ես սխալ եմ գտնում, որ ասում եմ կոնկրետ անուն տվեք։ Տարբեր անուններ հիմա շրջանն արվում է, դրանց մեջ կան բավականին արժանավոր մարդիկի միջայլոց, բայց պրոցեսը ինքը բերում է, և որևէ վարչապետ միայնակ, հա ինքը առաջի դեմքն է, բայց ինքը միայնակ ոչինչ չի կարող անել։ Ես կարծում եմ, մենք մի համախոհության կարիք ունենք, ինչպես միշտ ենք ունեցել, և կարծում եմ, գոնե առնվազն մի 7 հոգի խելացի մարդ պետք է հավաքվի և փորձեն կոլեկտիվ, այսպես ասեմ, խելքի տալով այս իրավիճակից դուրս գալու երկեր փնտրել, բայց գլխավորապես այնուամենայնիվ կարծում եմ, դա հասարակության որոշելի խնդիր կա, որտեղ մեր հիմիկվա լուծման բանալին ես այդպես եմ տեսնում, և այդ առումով մի քիչ համաձայն չեմ նախկին, մի քիչ համաձայն չեմ նախկին ղեկավարների հետ, որ Ռուսաստանում է բանալին, ես կարծում եմ մեր անվտանգության բանալին… Լևոն Տեր-Պետրոսյանը ասաց կորցրել է բանալին Ռուսաստանը, ոնց որ թե… Ռուսաստանը նորից եմ կրկնում, 2010 թվականից էր կորցրել, ես դա հստակ ասել եմ, և կարծում եմ մեր անվտանգության բանալին այս դեպքում Շահերի համընկնումը կապված է կոնկրետ Միացյալ Նահանգների, ոչ այնքան Եվրոմիության, որովհետև Եվրոմիությունը մի փոքր ավելի բարդ կառույց է, և ռազմական առումով ավելի թույլ է, քան Միացյալ Նահանգները, հենց Եվրոմիության անվտանգությունը ըստեղության Միացյալ Նահանգներն է ապահովում, և Միացյալ Նահանգների հետ Շահերի համընկման խնդիր տեսնում եմ, և այդ Շահերը տեսնում եմ, և Իրանի հետ, որքան էլ որ թվա թե հակասական է, որ Միացյալ Նահանգները խնդիրներ ունի Իրանի հետ, այնուամենայնիվ ես այդ Շահերի համընկնումը տեսնում եմ, դրա համար հեռու գնալ պետք չի, բազմաթիվ ազդակներ են եղել, և ամենամեծ ազդակը այնուամենայնիվ Նենսի Փելոսի այստեղ գալն է, մենք չենք մոռանում, որ Նենսի Փելոսին ուկրաինական պատերազմի հենց ամենասկզբից գնաց Կիև, հետո Թայվան, հիմա Հայաստան, և իր նախադասությունը, որ Հայաստանը Ուկրաինայի, Թայվանի պես անվտանգության և ժողովրդավարության, ինքնիշխանության պաշտպանության կարիք ունի, հենց այնպես չի։ Նենսի Փելոսին ամերիկյան դրոշակագին է, և բերում է իր հետաքրքրությունների դաշտի մասին հայտարարում է, և դրոշակը դնում է այդ տարածքում։ Այո, ազնեցիկ գործիչ է։ Պարոն Մարտիրոսյան, մենք խնդրում շատ կարճ միտքը ընդհատվեց ձեր, ասեք թե ինչի պետք է գնա Նիկոլ Փաշինյանը, եթե կարծում եք, որ պետք է գնա, բայց կարծում եք, որ պետք է գնա, հիմա ասեք ինչի։ Միանշանակ, ինչի պետք է գնա, որտեղ ինքը չի ապահովել սահմանադրությամբ իր վրա դրված լիազորությունները։ Երկրի ղեկավարը տարածքային ամբողջականության երաշխավորն է, անվտանգության երաշխավորն է, ինքը չի կարողացել ապահովել, և վերջ։
Danit spars ban, ori ce ciuni. Engol, nu ni sta frutva ca nin arabecean, rapara cu mici hostațele, dar ce are, ce are, arat, nare, snoris, nu ne tove. De fapt, ai înțepet că vine inaugurele vor veni și au una cu ciune. Tamena e tarchir, gheveții, tehnologia ca haho, bereținile nișoanuțean. Dar de la mec mico, am fost ciuni de la mec damico. Mi pars ban, în cavata cu ciune, ci carvațe la pământ. Danit Pazma, iată mi recava ce cam zembeli cu marul în alu, vei recava la mine mai ceani. Da, în tamele da, Danit avea din navul pe ce pe ce ciune e cu funcția unui. Razna ca e pare mai în avătan cu ciune. Încă ce care va ți la pal, vorbe si și avea ciune, încă ce care va ți la razna ca în avătan cu ciune la pal, vorbe si la scaina în bocea ca nu ciune pe afganel. Espaidruța mi-e cu talut avele, Ադրբեջանը կան զինվորը Հայաստանի տարածքում։ Ուրիշը կարողանալու է։ Ուրիշը կարողանա, թե ոչ նայած թե ինչ ուրիշ է ընտրում, եւ նայած թե ինչ քաղաքական կուրս է ընտրում։ Եթե մենք եթե համանալենք ռուսների հետ, բնականաբար այս պարագան հնարավոր չէ սпасել ինչ որ բան է։ Ռուսաստան, Ադրբեջան, Ադրբեջան չէ, Ադրբեջան գոյություն չունի այս պարագան, բոլորս հասկանում ենք, խնդիրը Ռուսաստան, Թուրքիան է։ Առանց այդ երկուսի Ադրբեջանը ոչ կարող է պատերազմ սկսել, ոչ էլ հաղթել։ Եթե մնում ենք այս ծիրի մեջ, Ռուսաստան-Թուրքիա բարեկամության ծիրի մեջ, ապա խնդիրները շարունակվելու են։ Եթե մենք փոխվում ենք դրանից, ինչպես ներսույթ Փելոսին ասել է, ձեր որոշումն է։ Շատ բարձ առանց, այսպես ասեմ, տողատակերի, առանց ենթադրությունների, բաս տեքստով ասել է։ Դրա համար այս մաթեմատիկորեն ասած Նիկոլ Փաշինյանի դեպքում բացառվում է, նորի դեպքում հնարավոր է։ Պարոն Մարտիրոսյան, շնորհակալ եմ։ Շնորհակալություն ձեզ։ Ես միշտ հետաքրքիր եմ ձեզ զրուցել, կհանդիպենք նորից տեսակապով, հուսով նաև ինչ որ մի օր իրականում մեր տաղավարում։ Մի խոսքով, շնորհակալ եմ։ Հիշեցնեմ, որ մեր հյուրն է քաղաքական գործիչ Արմեն Մարտիրոսյանը, առողջ եղեք։